Բարի երեկո, հարգելի գործընկերներ, ես կներկայացնեմ առ այսօր, սեպտեմբերի 27-ից սկսած, Ադրբեջանի զինված ուժերի կողմից Արցախի Հանրապետության քաղաքացիական բնակչության հանդեպ կատարված հանցագործությունները և դրանց հետևանքները, և նաև հանդես կգամ որոշ գնահատականներով. Ինչպես տեղյակ եք, սեպտեմբերի 27-ին ադրբեջանական զինված ուժերը լայնածավալ պատերազմ են սկսել Արցախի Հանրապետության դեմ, բոլոր ուղություններով ռազմական գործողություններ են սկսել, միաժամանակ նաև հրետանահրթիռային միջոցներով, հետագայում նաև օդուժի միջոցով թիրախավորել են քաղաքացիական բնակավայրերը, քաղաքացիական օբյեկտներ, ենթակառուցվածքներ, նաև քաղաքացիական բնակչությանը։ Դրա հետևանքով սեպտեմբերի 27-ին և հետագա օրերին, առ այսօր, Արցախի Հանրապետությունում պարբերաբար գրանցվում են մարդկային զոհեր, գրանցվում են վիրավորումներ և լայնածավալ գույքային վնասներ և մասնավոր գույքի առումով և նաև հանրային գույքի առումով, հանրային նշանակության օբյեկտների առումով, ներառյալ կենսական նշանակության ենթակառուցվածքներ։ Մի փոքր ներկայացնեմ վիճակագրություն, որը թարմացված է երեկվա դրությամբ, հոկտեմբերի 4-ի դրությամբ, քանի որ այսօր էլ հոկտեմբերի 5-ին Ադրբեջանի կողմից շարունակվել է քաղաքացիական բնակչության թիրախավորումը, դիտավորյալ, և հիմնական թիրախը եղել է Ստեփանակերտի բնակչությունը և Ստեփանակերտի քաղաքացիական օբյեկտներն ու ենթակառուցվածքները։ Սակայն այսօրվա հետևանքների և հնարավոր զոհերի ու վիրավորումների մասով տվյալները դեռևս ճշտվում են, դրա համար այսօրվա տվյալները չեմ ներկայացնի։ Մինչև 3 սեպտեմբերի 27-ից սկսած զոհվել է 19 քաղաքացիական անձ, որոնցից 1-ը երեխա, 7-ը կանայք և 11-ը տղամարդիկ։ Այս պահին, քանի որ մի քանիսի մասով որոշակի անձնական տվյալներ ճշտելու փուլում ենք, չենք կարողանում հստակ ասել, թե քանիսն են ինչ տարիքի, բայց նախնականորեն 19-ից մոտ կեսը 50 տարեկանից բարձր է, այսինքն տարեցներ կարող ենք համարել։ Տարբեր դեպքեր են առկա, թե ինչից են մահերը վրա հասել և վիրավորումները նաև, կան հիմնականում հրթիռային կամ հրետանային հարվածներ, կան դեպքեր անոթաչու թռչող սարքի հարվածից, նույնիսկ հարվածային ինքնաոչնչացվող հարվածային անոթաչու թռչող սարքի հարվածից, կան դեպքեր հրթիռային բարձր դիպուկությամբ հրթիռային համակարգերի հարվածներից, հատկապես վերջին օրերին Ստեփանակերտում, և նաև կան դեպքեր օդուժի հարվածներից ռմբահարումների հետևանքով, նախնական տվյալներով այսպես ասեմ, քանի որ տարբեր փորձագետների ընդգրկմամբ մենք անընդհատ վերլուծում ենք, թե ինչ զինատեսակներ են կիրառվել, որպեսի հետագայում ավելի մանրամասն վերլուծություն ներկայացնենք, այս պահին ներկայացրածը նախնական է։ Այս վերլուծության հիման վրա կարող ենք միանշանակ պնդել, որ ճնշող մեծամասնությունը առնվազն զոհերի եղել է դիտավորյալ թիրախավորում, նպատակային կետային թիրախավորում քաղաքացիական բնակչությանը, քանի որ օրինակ անոթաչու թռչող սարքի միջոցով կարելի է ասել գործնականում հավանական չէ, որ նրանք կարող են շեղվել, և օրինակ Հադրութ քաղաքում հենց բնակելի տան վրա է խփել անոթաչու թռչող սարքը։ Մեկ այլ օրինակն է, մի քանի օրինակներ կարող ենք բերել վերջին օրերին Ստեփանակերտում հրթիռակոծությունները, որոնք բարձր դիպուկությամբ հրթիռների կիրառմամբ են
արձանագրվել, ինչից ենթադրվում է, որ նրանք, քանի որ խփել են բնակելի շենքերին, հետևաբար նրանք հենց ցանկացել են թիրախավորել այդ շենքերը։ Սա զոհերի մասով, վիրավորումների մասով նշեմ, որ առ այսօր մենք արձանագրել ենք ավելի քան 80 վիրավոր, ոչ թե առ այսօր, առ հոկտեմբերի 4-ը, որոնցից 60-ը եղել են լուրջ վիրավորում ստացած դեպքեր։ Այս դեպքերից 60-ից 48-ը տղամարդիկ են, 12-ը կանայք են, ներառյալ երեխաներ։ Թվերը վերջնականների ճշտում ենք, բայց առնվազն 4 դեպք երեխա է եղել։ Այս 60 դեպքից վիրավորման դեպքերից 24-ը արձանագրվել է բնակելի տարածքում, այսինքն մարդիկ իրենց բնակելի տանը, բնակարանում կամ բակում են գտնվել, ինչը նշանակում է, որ բարձր տոկոսով թիրախավորվել են հենց բնակելի տարածքները։ Մի մասը եղել են, կարծեմ 6-ը, եղել են հարային նշանակության վայրերում և այդպես շարունակ, տարբեր այլ վիճակագրություններ կա, որը հրապարակել ենք մենք։ Ստեփանակերտ քաղաքում վիրավորումները եղել են 22-ը, Մարտունի քաղաքում դրանից հետո, այսինքն երկրորդ տեղում Մարտունի քաղաքն է, հետո Մարտակերտը և մի շարք բնակավայրեր ներառյալ Հադրութ շրջենտրոնը, այսինքն այստեղից էլ ակնհայտ է, որ Ստեփանակերտ քաղաքը հիմնական թիրախի տակ է եղել, ինչը լրացիչ մտահոգություններ է առաջացնում և լրացիչ կերպով ապացուցում է, որ Ադրբեջանը նպատակ է ունեցել խիտ բնակեցված հատվածներին հարվածել, մեծ վնասներ հասցնել մարդկային և նյութական, մի գուցե նաև խուճապի կամ ահաբեկման որոշակի նպատակներ են ունեցել։ Այս առումով կուզեի առանձնացնել նաև վերջին օրերին Ադրբեջանը ուղիղ կերպով սկսել է հրթիռահրետանային միջոցներով թիրախավորել հատկապես Ստեփանակերտի, բայց նաև Հանրապետության մի շարք այլ բնակավայրերի կենսական նշանակության ենթակառուցվածքները, ներառյալ էներգամատակարարման համակարգերը ու խոշոր ենթակառուցվածքները այդ առումով, ներառյալ կապի միջոցները, բավականին կենտրոնական միջոցներ, ներառյալ ջրատար համակարգերը և նաև որոշակի վնասներ է կրել գազատար համակարգը։ Այդ պատճառով և Ստեփանակերտում և մի շարք այլ բնակավայրերում պարբերաբար մարդիկ զրկված են եղել էլեկտրամատակարարումից, կապի հնարավորությունից, գազամատակարարումից և նաև ջրամատակարարումից։ Այս ամենը և այս թիրախային հարվածները հստակ ցույց են տալիս, որ Ադրբեջանը խնդիր է դրել իր առջև ամբողջությամբ շարքից հանել Հանրապետության քաղաքացիական կենսական նշանակության ենթակառուցվածքները, ինչը ոչ միայն պատերազմական հանցագործություն է, այլ նաև մարդկության դեմ հանցագործություն է, քանի որ դա ինքնին հանգեցնում է կամ կարող է հանգեցնել մարդասիրական լրջագույն աղետի։ Բարեբախտաբար որոշակի վերականգնողական աշխատանքներ պետությունը կատարել է և կատարում է, ինչի հետևանքով բնակչության համար հետևանքները դեռևս շատ ծանր չեն։ Բայց եթե այսպես շարունակվի, արդեն հետևանքները կարող են շատ ծանր լինել մարդասիրական տեսանկյունից։ Մեկ այլ խնդիր կուզեի առանձնացնել գալով զինատեսակներին, որ Ադրբեջանը ամսի 27-ից սկսած առ այսօր կիրառում է միջազգային մարդասիրական իրավունքով արգելված զենքեր, հատկապես կասետային արկեր, կասետային հրթիռներ և ռումբեր,
որոնք միջազգային մարդասիրական իրավունքով արգելված են, իհարկե Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը այս պայմանագրին չեն միացել, բայց մոտ 150 պետություն միացել է եւ այս կանոնը կարելի է համարել որպես միջազգային մարդասիրական սովորութային իրավունք, այսպես ասեմ։ Կասետային զենքերի լայն կիրառման հետևանքով բավականին շատ վիրավորումներ ու զոհեր են արձանագրվել եւ կասետային զենքերը առ այսօր մեծ վտանգ են ներկայացնում քաղաքացիական բնակչության համար, քանի որ հատկապես Ստեփանակերտում խիտ կերպով կիրառվել են եւ կասետային եւ այլ տիպի զենքեր, որոնց մի մասը չի պայթել, առկա են նաև տեսանյութեր եւ լուսանկարներ որպես ապացույցներ, որոնք կարող են ժամանակի ընթացքում մեծ վտանգ ներկայացնել քաղաքացիական բնակչության ու հատկապես երեխաների համար։ Դրա համար կարող եմ ասել, որ երկարաժամկետ կտրվածքով Արցախի Հանրապետությունը առկա է լինելու մարդասիրական ճգնաժամ, եթե ոչ մարդասիրական աղետ։ Եվ կարծում եմ Ադրբեջանը նաև դիտավորյալ կերպով է այս ամենը կիրառել, որպեսի մարդիկ միշտ ահաբեկման մեջ լինեն, մարդիկ միշտ վտանգի տակ լինեն եւ կրեն որոշակի վնասներ, եւ մարդկային եւ նյութական վնասներ։ Բացի դրանից, ինչպես նշեցի, դեպքեր են արձանագրվել անօթաչու թռչող սարքերի կողմից քաղաքացիական անձանց թիրախավորման, ոչ միայն օբյեկտների, այլ նաև անձանց, ինչը միանշանակ էլի արգելված է պատերազմի կանոններով, այսպես ասեմ։ Եվ հաջորդ մտահոգող փաստը վարձկանների կամ այլ կերպ ասած ահաբեկիչների իրենց փորձառության հիման վրա կիրառումն է, ինչի մասին առաջին օրերին արդեն ահազանգում էին պետական մարմինները, այնուհետև միջազգային լրատվամիջոցները, եւ վերջին օրերին կան հստակ ապացույցներ տեսանյութերի եւ լուսանկարների տեսքով, որոնք ապացուցում են, որ Լիբիայից եւ Սիրիայից ահաբեկչական մեծ փորձառությամբ խմբեր են վարձվել Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից, եւ նրանք կռվում են Արցախի Հանրապետության դեմ, ինչը ինքնին իհարկե արգելված է, քանի որ նաեւ առկա է ՄԱԿ-ի համապատասխան բանաձևը այս տեսանկյունից, բայց բացի դրանից այն հղի է լուրջ վտանգներով Արցախի բնակչության հանդեպ, հաշվի առնելով այս ահաբեկչական խմբերի փորձառությունը տարբեր տեղերում ցեղասպանական ակտեր կատարելու, հետևաբար սա եւս պետք է լինի համապատասխան ուշադրության ներքո միջազգային հանրության կողմից։ Մեկ այլ խնդիր, որը մտահոգող է մեզ համար, բայց սա պետք է կանխարգելի ճահազանգ լինի մեր կողմից, այն է, որ ադրբեջանական զինված ուժերի վերահսկողության տակ են հայտնվել Արցախի պաշտպանության բանակի որոշ զինծառայողների մարմիններ, եւ հաշվի առնելով 2016 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ եւ մի շարք այլ ժամանակահատվածներում այն դեպքերը, որ ադրբեջանական զինծառայողները հայ զինծառայողների մարմինների եւ հենց կենթանի զինծառայողների հանդեպ հանցագործություններ են կատարել բաղականին կոպտագույն, պատերազմական հանցագործություններ եւ մարդկության դեմ ուղղված հանցագործություններ, մասնավորապես գլխատման դեպքեր են արձանագրվել 16 թվականին հենց ICC ոչով, եղել են մարմինների խոշտանգման դեպքեր, դիակների դիակապտության դեպքեր, ինչի հետևանքով կոպիտ կերպով խախտվել են այդ անձանց եւ նրանց հարազատների բազմաթիվ իրավունքներ։ Այժմ վտանգը շատ մեծ է, որ այդ մարմինների, ներկայումս նրանց վերահսկողության տակ գտնվող մարմինների հանդեպ նմանատիպ ոտնձգություններ կկատարվեն։
Այս առումով պետք է եւս պատշաճ ուշադրության տակ պահել եւ միջազգային հանրությունը շատ արագ կանխարգելիչ միջոցներ պետք է ձեռք առնի ու նաեւ փորձենք մարդասիրական համապատասխան միջոցառումներով վերադարձնել դիակները։ Այս ամենը, բոլոր հանցագործությունները, որոնք թվարկեցի եւ նաեւ վտանգները, բավականին մեծ չափով բխում են ադրբեջանական հասարակության եւ իշխանությունների մեջ լայնորեն տարածված հայատյացության պետական քաղաքականությունից։ Տարիներ, տասնամյակներ շարունակ Ադրբեջանում պետության կողմից վարվել եւ խրախուսվել է հայատյացության ընդգծված քաղաքականություն, ամեն կերպ հերոսացվել եւ պարգեւատրվել են այն անձինք, որոնք սպանել են հայերի, ներառյալ քաղաքացիական անձանց, եւ նույնը կրկնվել է 2016 թվականին, երբ օրինակ մի զինծառայող գլխատել է հայ զինծառայողներից մեկին, լուսանկարը հրապարակել է, դրանից հետո նախագահ Ալիևը հրապարակավ նրան պարգևատրել։ Հայտնի դեպքը նաև Ռամիլ Սաֆարովի, որը 2004 թվականին հայ սպային քնած հյուրանոցում, երբ քնած էր անզեն վիճակում Բուդապեշտում, գլխատեց կացնով, դրանից հետո դատապարտվեց ցմահ պաջի Հունգարիայում, 2012 թվականին կոռուպցիոն սխեմաներով վերադարձվեց Ադրբեջան եւ անմիջապես ներում շնորվեց ու փաստացի հերոսացվեց իշխանությունների եւ հասարակության կողմից։ Այսինքն, այս եւ բազմաթիվ այլ դրվագներ ցույց են տալիս, որ Ադրբեջանում առկա է ընդգծված հայատյացության քաղաքականություն, որը լրացուցիչ լարվածություն եւ վտանգներ է առաջացնում պատերազմական գործողությունների ժամանակ, եւ ինչ-ինչ ճակերտավոր բարենպաստ պայմաններում կարող է հանգեցնել նաեւ Արցախի բնակչության հանդեպ ցեղասպանական գործողությունների։ Բարեբախտաբար մեր պաշտպանության բանակը, մեր զինված ուժերը համապատասխան միջոցները ձեռք է առնում Արցախի բնակիչների անվտանգությունը ապահովելու համար։ Այսքանը փաստական մասով եւ որպես գնահատական ու կոչ ինձ համար, որպես մարդու իրավունքների պաշտպան, շատ կարեւոր է, որ այս հանցագործությունները եւ վտանգները պատշաճ կերպով արձանագրվեն եւ մեր կողմից, եւ լրագրողների կողմից, եւ նաեւ միջազգային հանրության կողմից, սակայն առանձնացնենք երկու մասի միջազգային հանրությունը։ Մեկը միջազգային իրավապաշտպան համայնքն է, որը կոչված է եւ պարտավորված է ցանկացած վայրում, անկախ քաղաքական կարգավիճակից, իրավական կարգավիճակից, աջակցել մարդու իրավունքների պաշտպանությանը, եւ երկրորդը միջազգային քաղաքական հանրությունը, այսպես ասեմ, որը նույնպես պարտավորություններ է ստանձնել միջազգային տարբեր փաստաթղթերով, բայց ցավոք սրտի երկուսն էլ փաստացի Արցախի Հանրապետություն չեն այցելում, Արցախի Հանրապետությունում առնվազն վերջի 10-15 տարվա ընթացքում նաև ադրբեջանական ճնշումներին տուրք տալով որևէ կերպ գործունեություն չեն ծավալում, խուսափում են նույնիսկ ուղիղ շփումներից, ինչը միանշանակ դատապարտելի է, եւ ես խիստ կերպով նշում եմ, որ դա մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից երկերեսանիություն է։ Ու այս կազմակերպությունները, իմ կարծիքով, իրավունք էլ չունեն մարդու իրավունքների մասին խոսելու, եթե ընտրողաբար են խոսում, եթե ամենաշատ կարիքը ունեցող հասարակությունների ու խմբերի իրավունքների պաշտպանության ուղղությամբ պատշաճ քայլեր չեն ձեռնարկում։ Այդ պատճառով եւ այդ համատեքստում իմ հորդորն ու պահանջն է, որ միջազգային հանրությունը պատշաճ կերպով գա տեղում, գրանցի
այս հանցագործությունները եւ համապատասխան գործողություններ կատարի, ոչ թե ուղակի խոսի։ Այդ գործողությունները պետք է ներառեն հստակ պատժամիջոցներ Ադրբեջանի Հանրապետության եւ նրա իշխանությունների դեմ։ Քանի որ բացի ներսում իրենց հասարակության, իրենց քաղաքացիների իրավունքները խախտելուց լայնածավալ, որի մասի միջազգային համայնությունը պարբերաբար բարձրաձայնում է, նրանք արդեն տեսնում են, որ հայերի ու հատկապես Արցախի Հանրապետության բնակչության իրավունքներն են լայնածավալ խախտվում ու համակարգված կերպով խախտվում։ Ընդ որում, կյանքի իրավունքը եւ մի շարք այլ հիմնարար իրավունքներ են այս տեսանկյունից խախտվում։ Հետևաբար, համապատասխան գործողությունները պետք է ներառեն տնտեսական պատժամիջոցներ, ռազմական գործարքների առևտրի հանդեպ հստակ պատժամիջոցներ, քանի որ մենք արդեն բազմաթիվ ապացույցներ ներկայացրել ենք, որ այդ սպառազինությունները, որոնք ձեռք են բերում տարբեր երկրներից, լայնորեն կիրառվում են նաև քաղաքացիական բնակչության դեմ։ Եվ սա ի դեպ նշեմ, որ շատ լուրջ պատասխանատվություն է դնում նաև այս զենքերը վաճառողների վրա, բոլոր պետությունների, որոնք զենք են վաճառում Ադրբեջանին։ Այս պետությունները միանշանակորեն աջակցում են ցեղասպանական գործողությունների կամ դրա վտանգի առաջխաղացմանը, զարգացմանը։ Հետևաբար, եթե լրացուցիչ հանցագործություններ կատարվեն, ու նաև առ այսօր կատարված հանցագործությունների մասով, այս երկրները պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Եվ գոնե սրանից հետո պետք է զերծ մնան Ադրբեջանին զենք վաճառելուց։ Այսքանը, եթե որևէ հարց կա, մեծ սիրով պատրաստ եմ պատասխանել։ Բացի քաղաքացիական օբյեկտներից եւ քաղաքացիական անձանցից վերջին մի քանի օրին շատ ակտիվ իրավաբանվում են հակառակորդի կողմից նաեւ լրատվական խմբերը։ Ես ցանկանում եմ նշել վերջին երկու օրվա ընթացքում ինչ տենդենց եք նկատում, նորից շարունակվում է նրանց այդ ակտիվությունը լրատվողների նկատմամբ, թե դադարել է։ Այո, այդ դեպքերին ես անդրադարձել եմ նախորդ ասուլիսների կամ հայտարարությունների ժամանակ, բնականաբար կատեգորիկ դատապարտելի են այդ դեպքերը, առնվազն երկու դեպքի առկա, որ լրագրողական խմբերը ուղիղ կերպով դիրախավորվել են, մեկը Մարտունիում, ինչի հետևանքով նաև երեք թե չորս լրագրող վիրավորվեց, չորս, որից երկուսը ֆրանսիացի, երկուսը հայ, եւ այդ դեպքի վերլուծությունը ցույց է տալիս, որ նպատակային թիրախավորում էր, քանի որ Մարտունի քաղաքի կենտրոնն է հենց թիրախավորվել, եւ նաեւ փորձառությունը ցույց է տալիս, որ իրենք միշտ հրետակոծությունից առաջ ԱԹՍ-ով հետախուզական թռիչք են իրականացնում, տեսնում են, թե տեղանքում ինչ կա եւ ովքեր կան, հետո են հրետակոծությունը սկսում։ Իսկ լրագրողական խումբը այդ ժամանակ նկարահանումներ էր կատարում Մարտունի քաղաքի կենտրոնում եւ նաեւ տարբերանշաններով էին եւ լրագրողները եւ նաեւ նրանց մեքենաները։ Այդ պատճառով բավարար հիմքեր ունենք պնդելու, որ սա թիրախային հարված էր լրագրողների հանդեպ, եւ երկրորդը Մարտակերտում միկրոավտոբուսը թիրախավորվեց, բարեբախտաբար վիրավորներ չկային, բայց կարծես թե սա էլ հստակ թիրախավորում էր, որովհետեւ էլի տարբերանշանը առկա էր։ Այս երկու օրվա ընթացքում ուղիղ ահազանգ լրագրողների թիրախավորման չենք ստացել, որևէ հստակ փաստ չունենք, բայց այլ մի հանգամանք կա, որ Ադրբեջանը հատկապես Ստեփանակերտի նկատմամբ սկսել է մեծ ծավալի հրթերակոծություններ եւ ռմբակոծություններ, դա միանշանակ վտանգում է լրագրողների աշխատանքը, լրագրողների կյանքն ու անվտանգությունը։ Իհարկե, այստեղ նորից նշեմ, որ ավելի լայն առումով է վտանգը առկա բոլոր քաղաքացիական բնակիչների համար, ներառյալ լրագրողների համար։ Եվ այս տեսանկյունից Ադրբեջանը պարտավոր է
ավելի տարբերակված ռազմական գործողություններ իրականացնել, իհարկե Ստեփանակերտում տարբերակման որևէ իմաստ չկա, քանի որ ամբողջ Ստեփանակերտը քաղաքացիական բնակավայր ու ենթակառուցվածքներ են։ Mm-hmm.